Սրանից կարող ենք եզրակացնել, որ ինքը սպասում էր, որ Գյումրի ընտրություններին մենակ ՀՊ-ի աջակիցները պիտի բան անեն, ընտրությանը մասնակցեն, որպեսզի իրենք 50 պլյուս ավել տոկոս հավաքեն։ Ես չգիտեմ ինչ եք ասում, ես մի բան գիտեմ, արդյունքները բոլորը պարզ է, եւ իրանք էլ 17,000 իրանց ձայները չի եղել, ինքը մի անգամ, որ վերջի անգամ մասնակցել է, պատգամավոր դառել է, 400 ձայն է հավաքել, գյուղերն հետ է, ինչքան ես գիտեմ, հա, այդքան ձայն են հավաքել։ Հիմա այս 17,000-ը մենք արդեն, ես բացատրեցի, թե մենք հաշվարկել էինք, որ ամեն տեղ, ամեն տեղամաս 50 հատ պիտի դրսից բերեին, 50 հոգու պիտի բերեին, բանը, բայց 100 հոգի բերեցին, միայն 8200 հոգի դրսից են բերել։ Չհաշված այդ գումարները, որ բաժանել են, իրանք ընդամենը ամբողջ երկրի ԿՊ-ականներով, մարզպետներով, բաներով հավաքել են 2000-ից 3000 հոգի։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը պիտի գիտենա իր կադրերը ովքեր են եւ ինչ հարգանք ունեն ժողովրդի մեջ, այդքան բան։ Այսինքն այդ ձայները իրանց ձայները չի, իսկ իմ հավաքագրած ձայները, այդ ամբողջ քաղաքը գիտե, որ ոչ մի կոպեկ, ոչ մի կեղծիք, ոչ մի բան, 10,000 հոգի, 13 տարուց հետո այսքան լրատվական ինձ վարկաբեկելով, այս 25 տարի հետևիցս ընկած աշխարհի տակ էլ բան չի մնացել, որ ինձ չասեն, ես այսքան ձայն եմ հավաքել, բայց եթե երդումի տակ չդնեին փողերը տալու ժամանակ, գերեզմանների վրա երդումի տակ են դրել մարդկանց, պատկերացրեք, եթե չընտրեք, գերեզմանի վրա երդում կերեք, նոր փողը կտանք։ Այ այսպեսի, դուք էլ նկարահանեցիք, թե ինչ խանութ մտնում էին, գնում էին ընտրական տեղամասեր եւ այդպես ամբողջ քաղաքը խոսում է, բան, էլի, թե ինչ են արել, ոնց են արել, սա ես չեմ ասում, ամբողջ քաղաքի կարծիքն եմ ասում։ Այդքան բան, եւ իրանք այդ ձայներից չխոսեն, ձայներ խոսելու տեղը ես ունեմ, ուրիշ ոչ մի բան։ Պարոն Ղուկասյան, այդ ընտրակաշառքի մասը, ընտրակաշառքը Հայաստանի քրեականացված է օրենսդրությամբ, դա դուք հանցագործության մասին հաղորդում եք ներկայացնում, հիմա լծակներ ունեք, հիմա լծակներ ունեք։ Տալիս հանցագործության համար հաղորդում, ես այնքան բանի համար ենք խոսել, բան արել, էլ ով է բանի տեղ դնում, ոստիկանները կողքը կանգնած, հասկացար, դրանք մարդիկ մտնում ելնում էին, դուք նկարահանել եք, նկարներն մենք տեսել ենք, էլ ինչ ասեմ ձեզ։ Գնդակը իրենց դաշտում է, թող հարություն։ Օրինակ, շենքեր կան, որ փլված են, բայց գրված են ու վրեկը մարդիկ գնացել են ընտրության։ Այդ շենքերը գոյություն չունեն, ոնց հասկանանք։ Ախր քյալակից մարդիկ եկել են ընտրության։ 70-ից 100 հատ ավտոբուս է, ենտուպ ավտոբուսի մի քանի վարորդ խմած եկան մտան մեզ մոտ, թե գիտեք մենք մեղք ենք գործել, եկել ենք ապաշխարության, 67 հոգի մարդ ենք բերել, ձեր ցավը տանեմ։ Այդպեսի բան։ Էլ ինչ ասեմ ես սրանց։